քաշեցի, կողքից այսպես կողքից քաշելով թեկուցան վրա խփում եմ։ Մինչև վերջ չգնալու։ Դրանից հետո եթե այդքան ժամանակ ունեք, որ բամբակով տնեք վրան, սպասեք, հա, եթե չէ, վսո։ Անզգայացնում եք ու վերջ այդ ամենու ձեր գործողությունը հրազենային վնասվածքի դեպքում։ Հիշեք, ինչքան զարգերակը մեծ է, այսինքն ինչքան հաստա զարգերակը, խոշոր զարգերակը, այնքան ավելի շատ է հավանականությունը իրա մեռնելու։ Այնքան ավելի քիչ ժամանակ ունեք, քիչ, որ ասում եմ 5 վայրկյան, 6 վայրկյան, 10 վայրկյան, ուրիշ ավելի ժամանակ չունեք։ Պարզա, եթե բաց կոտրված կա, այսինքն ոսկորը դուրս ցցված է արդեն իսկ երևում, այդ նույն գործողություններն եք անում, պարզապես վիրակապելուց այդ ցցված ոսկորի մասերը չեք վիրակապում։ Այս ընթացքում շատ նոր գիտելիք ենք ստացել, օրինակ հիմնականում հիմնվել ենք արջին բուժօգնության վրա, կոնկրետ մենք աղջիկներս, բայց բացի այդ նաև ձենքին տիրապետել, ռացիայից օգտվել, ալպինիզմ եւ ֆիզիկական վարժություններ են կարել նույնպես։ Ոչ մեկ չի կարող 100% մինչև չգնա չասնի տեղ, ասի ես էս կարող եմ, ես պատրաստ եմ, սակայն ի սկզբանե տրամադրությունը գնալու, խանդավառությունը եւ այլն շատ կարեւոր է։ Սպիսով ես գիտեմ իմ պարտականությունը, ինչա եմ պարտականությունը, ես կկատարեմ իմ մաքսիմումով եւ կփորձեմ հնարավորինս շատ մարդկանց օգնել։ Բնականաբար, եթե անհրաժեշտությունը չկա, ամեն դեպքում մենք պետքա պատրաստ լինենք, որովհետեւ մենք ապրում ենք ցավոք սրտի այս պահին պատերազմող երկրում եւ ցանկացած վարքյան մեր այս ամբողջ գիտելիքները կարողա պետք գալ, որպեսզի եթե հանկարծ Աստված չանի նորից կարիքը լինի, մենք պատրաստ լինենք այս ամեն ինչին։ Կալաշնիկովի ավտոմատնա, որը որ հիմնականում օգտագործելու ենք։ Ուրեմն շատ արագ օգտագործելու համար մեզ պետք է իմանալ, որ իր պահեստատուփը տարողունակությունը 30 փամփուշտա, 30 պատրոն, իրան տեղադրում ենք իր համար հատկացված տեղում, ունի ապահովիչ, ապահովիչը բացվում է, ունի երկու աստիճան, ավտոմատ կրակի համար եւ մենուալ կրակի համար։ Ապահովիչը այնպես չեք հաշվելու, ոնց է բացվում, շատ արագ բացվում է ու դիսկավորվում է։ Բնականաբար այս դիրքում չեք կանգնելու, հերթով սկսեք բացել փակել լիցքավորը։ Լինելու է մոտավորապես այս իրավիճակը։ Եթե անհրաժեշտություն չկա, որ զենքը կիրառվի, զենքը ամբողջությամբ լիցքաթափվում է ու լինում է այսպես վիճակում։ Ապահովիչը փակ, մագազինը իր մոտ, բայց ոչ վրեն։ Այդ ապահովության համար։ Շատ արագ վերցնում ենք, լիցքավորում ենք ու սկսում ենք կրակ վարել։ Պարզ է, վերջացրեցիք զենքի փողը դեպի վերև կամ թեկուզ հենց հակառակորդի ուղղությամբ, որտեղ որ վստահեք, որ ընկերներ չունեք։ Մագազինը հանվում է վրայից ու միջև այդ արդեն բաց էր ապահովիչը։ Մի հատ ստուգողական լիցքաթափում է արվում ու ստուգողական կրակ է արվում։ Դրանից հետո ապահովիչը փակվում է ու գնում է իր հաջորդական գործողությունը։ Այդտեղ կատարվում է սովորական աշխատանք, որը ոմանք որթեգրել է դեռևս 13 թվականից, 16 թվականից օրինական կազմակերպությունը իր կառնակարգում իր գործառույթների մեջ մտնում է մեր բնակչության մարտունակությունը բարձրացնելը իրանց ժողովրդի կենսունակությունը։ Մենք կգնանք ցանկացած պահին եւ երբ գլխավոր շտաբի պետը մեզ հրաման տա։ Ուրեմն մեր մոտ մնում է ուսումնական վաշտը այս տարածքում, ուսումնական վաշտը Արմենակյան 121 կոտորակ 7 հասցեով Նայրի հյուրանոցի բակում մշտական կամավորների հետ դասընթացներ անցկացվելու, ոչ միայն կամավորների, մեր մոտ նաև ուժային կառույցներից դիմողներ կան ու պարապում են, ով ցանկանում է եկեք մասնակցեք։ Այս ամեն ինչը ոման անում է իր միջոցներով, որոնք գոյանում են մարդկանց փոխանցումների օգնությամբ։